Համավարակի մեկնարկից ի վեր աշխարհում կարծես ամեն ինչ փոխվեց։ Թվաց այլևս չկան ուրիշ հիվանդություններ, ուրիշ հոգսեր, եւ միակ ճշնամին առողջության համար կորոնավիրուսն է։ Բայց իրականում COVID-ը եկավ ավելանալով այլ խնդիրներին ու դրանք ավելի ծանր դարձնելով։ Հատկապես քրոնիկական հիվանդություններ ունեցող մարդիկ, նրանք ովքեր պայքարում են օրինակ քաղցկեղի դեմ, դարձան ավելի խոցելի, եւ բուժումը այդ բարդագույն հիվանդության դարձավ այլ ավելի դժվար։ Եվ մեծ երջանկություն է բժշկի համար լսել, որ այդ դաժան մղձավանջը իր բուժարուի համար մնացել է անցյալում։ Ահա Լիաննան կդիմավորի նոր տարին գրեթե բուժված։ Լավ լուրը մեր ներկայությամբ նա հայտնեց բժշկին։ Կապելի պատասխանով սուրպրայզ։ Եկեք ձեր հետ կիսվենք։ Արդյունքները լավ են, այդ ստաբիլ վիճակ կա, այո։ Եվ ոչ մի անհանգստացնող բան այս պահին։ Մինչ դոկտոր Շուշան Լևոնովնան ուսումնասիրում էր հետազոտությունն ու համեմատում նախորդ անգամ ցուցանիշների հետ, Լիաննան պատմում էր, թե վերջին մի քանի տարիներին ինչերի միջով են անցել ինքն ու իրեն սիրող մարդիկ։ Սկսեց սոնոգրաֆիա, ասացին ուսում ոսկրի ֆակտորն է նկատում։ Հա։ Հետո ասացին գնացեք կապտեի, կապը MRT, սենց հաճը։ Ոնց որ պատմա, ոնց որ այդ իմ հետքի եղել, է, ինքան մոռացության է արդեն մատնվել։ Սկզբում ուզում էր ոչինչ չիմանալ հիվանդության մասին, ասում է Լիաննան, ընդհանրապես Հայաստանում հիվանդներին մանրամասներ հայտնել ընդունված չէ։ Ուրուցկաբանության ֆրանսիական ինստիտուտի հիմնադիր Սփյուռքահայ Նորբեր Ավետյանը ասում է, որ ֆրանսիական բժշկության էթիկան պարտադրում է հիվանդին տեղեկացնել եւ իրավիճակի մասին եւ բուժման մեթոդների։ Նա ֆրանսական էթիկան քիչ մի դարբեր է, որովհետեւ Հայաստան հիվանդներուն ամեն բան ճանաչում էր։ Պսիխոլոգիկ կլանով մեկ մաս պաթոլոգիան ծեր պետք է։ Բամմոչսել ինձ համար նորմալ չէ։ Ինձ ֆրանսական էթիկայի համար։ Լիաննայի ամուսինը նույնպես կարծում է, որ մարդը պետք է իմանա ինչի դեմ է պայքարում, որ կարողանա ուժ գտնել այդ պայքարի համար։ Եթե մարդը մարդուն չտեղեկացնես, թե ինչի մասին է խոսքը, լուրջ կարա չնայն խնդրին։ Այսինքն ինքը պետք է հասկանա, որ կռիվա տալու մահվան հետ ու պետք է հաղթած դուրս գա։ Այդ նույն բանը Նորբեր Ավետյանը եւ մեր հարգարժան դոկտորները Շուշանիկ Լևոնովն, մասնավորապես Շուշանիկ Լևոնովն, այդ նույն իրան ժպիտներով, հոգեբանական թեթև մոտեցում, ջեր պահվածքով ամեն ինչով, եւ ասեմ, որ Լիաննան էլ ինքը պին մարդա, նայած իր այս բուժուր մարմնին շատ մեծ հոգի ունի, եւ կարծենք այս ընդհանուր մեծ պայքարի մեջ հաղթած դուրս գանք։ Հա, ես ինչ որ բան եմ ուզում ուղղակի ասել, մարդ կանց, որ ճիշտ է, ես էլ պահա եղել ու սահատվել եմ, չեմ ուզեցել գամ, բայց հետո էլի ուժ եմ գտել ու եկել եմ, որովհետև հանձնվելու ելք չկա, կամ պիտի հանձնվես, կամ պիտի պայքարես։ Ճիշտ է, պահեր լինում է, բայց ամեն դեպքում լավ օրինակը, հենց մասնավորապես իմ օրինակը, մարդկանց հույս տա, որ իրենք էլ բուժվելու են, իրենք էլ պոզիտիվ լինեն, հավատան ու բժշկու հետևողական լինելու շնորհիվ, որ ինչքան էլ որ ես նեղ սրտվում էի, ասում էր ոչինչ, այդ ժամանակավոր է, այս կանցնի, կանցնի, ու այդպես էլ եղավ։ Միանշանակ բժիշկների ու ասենք, որ ես գնում եմ, գնացել եմ տուն, ընդհանրապես այդ թեմայով չեմ խոսել, ես ընդհանրապես շատ քիչ եմ խոսում, հիմա երբի առաջի անգամ է, որ այդ թեմայով խոսում, ես ընդհանրապես չեմ խոսած։ Սենց թեմայով խոսում եք հիմնականում, գիտեք է, երբ որ տենում ենք ինչ-որ մեկին, որ այս հիվանդությունը, հա, փորձում ենք հոգեբանորեն այդ մարդու կողքնենք, մի բանը խոր տանք, հայկական խոսք կա, չէ՞, ասում ավելի լավ հիվանդ ունես, քան թե հիվանդատեր, չէ՞, ես խոսքը, այսինքն դու հիվանդից առավել կարաս առապես, օրինակ ոնց որ Նորբերը Գրգեզյանն է, ասում է, արջին ջան, լավ ես, մենք ճպտաս, մենք այստեղ են արդեն մաշա։ Հիշում ես, այստեղ են արդեն մաշա, ասում է, հա, ճարպիկա, հավեսովա, գիտի, անում է, ստեղծում է, կարում է, հասցնում է, բայց դա ասում է, դու ճպտա, ասա, լավ եմ, դու լավ ես, արջին ջան, ասա, լավ եմ, որ ես մարդու դեմքին ճպին գա, ասում է, թե չէ, ես մարդը չի ապրում, եթե խիստ կարևոր է։ Սա կոնկրետ մարդուն գրկելու դեպք է, դոկտոր։ Այո։ Որը 4-րդ
Հա մեկ էլ մի բան եմ ուրացա, որ եկա առաջին անգամ Շանիկ Լևոնն է, դու չես ուզում թորնիկներ ունենաս, ինձ այդ հարցը տվեց, ասեցի բանը, որ ասենց հուսահատված, դե պարզ առաջի պահին եկել ենք հուսահատված, ինչ որ այնտեղ է մեզ հույս չեն տվել, եկել ենք ստեղ, ու այդ խոսքը միջև հիմա, դու չես ուզում թորնիկներ ունենաս, թորնիկների տեսնես, ճիշտ է, դեռ միջև հիմա չունեմ, բայց դեռ ունենամ, էլի, այդ խոսքն է հիշեցի, որ ասենք, ինչ որ բան գտնում են, որ այդ մարդուն ասեն, դու դեռ լիքը գործ ունես, այս ունես, ճիշտ է, ես անկա սիրող մարդ եմ, բայց այդ երբ որ արդեն գալիս են այդ քո դիագնոզը ասում են, շատ բան էլ ճիշտ է, ես չեմ ուզեցել իմանամ։ Ձեր բուժումը համանկավ COVID-ի հետ, COVID-ի ժամանակահատվածի հետ համանկավ եւ ավելի բարդացրեց երեւի։ Հա, դա ճառագայթը դրա համար ուշացավ, ճառագայթը պետք է գնար Ֆրանսիայում ստանար, բայց հետո COVID-ը էր, հասկացան, որ Ֆրանսիա չի կարա գնա։ Վրաստանում էլ իբրսեն շատ լավ ճառագայթաբանության կենտրոն կա։ Այդտեղ չկարողացան։ Այդտեղ է ոչ եղավ, ասենք երևի բարին էս է, հա։ Հիվանդությունների վերահսկման կենտրոնում եմ աշխատում հենց այդ COVID-ի դեպքերին, օպերատոր եմ, ճիշտ ասած մենք COVID-ի դեպքերն ենք ուսումնասիրում եւ այդ չեմ հիվանդացել COVID-ով փարքաստո, բայց ահագին բաներին ինքը ոնց որ անթադ գալիս էինք այդտեղ էլի վախեցած դիմակներով միշտ պահելով ահագին բաների խանգ առեց, բայց փարքաստո դա հաղթահարեցինք։ Տարի ընթացքում այսպես անկեղծ դեռ չէր պատմում։ Այո, ես ընդհանրապես չեմ պատմում, ես ոչ մեկի մոտ, որ գալիս էին ինձ ասում, ո՞ն ինչ ասում են, նրանք փոքր չի ցիսիկ։ Հիվանդանոց գաղափարը ընդհանրապես բժիշկի մոտ ինքը մտնեն։ Որին տեքոր կինը գնացել էր Սևանի եկեղեցին ու խոստացել էր, որ եթե լավանամ, պիտի ծնկաչոք բարձրանա այդ բոլոր աստիճանները։ Ու մենք այս տարի գնացինք ու ինքը այդպես բարձրացավ։ Ինքը այդ հետո այնպես ասել։ Ինքը միչև այդ ժամանակ գնացել խոստացել է։ Դե մենք երևի թե գնանք։ Հա, Լեոնա ջան, լավ լուրեր եմ ցանկանում, թող մյուս հիվանդ չեմ սիրում այդ բառը, մյուս մասնակիցներն էլ կան, ձեզ բուժողներն էլ կան, ձեզ լավ լուրեր հայտնեն, դուք էլ ուրախանաք։ Ապրես, Լեոնա ջան։ Նոր տարին էլ սկսվի այդպես, ուրախ լուրերով։ Աշխարհում ամեն տարի մոտ 12 միլիոն մարդ հիվանդանում է քաղցկեղով, և մոտ 8 միլիոն այն չի հաղթահարում։ Բնականաբար COVID-ը առավել նվազեցրեց քաղցկեղին հաղթող մարդկանց թիվը, և յուրաքանչյուր հաջողված փրկության պատմություն լավատեսություն են ներշնչում։ Նորից խոսում ենք այն մասին, որ քաղցկեղը դատավճիռ չէ, այն հնարավոր է հաղթահարել անգամ COVID-ի պայմաններում։ Այս հիվանդությամբ, այս ծանրագույն հիվանդությամբ զբաղվող մարդ, ինչ կասեք COVID-ի շրջանում այդ հիվանդությունների բուժման ընթացքի մասին։ Սկզբից այո, իհարկե բոլորս ուղղվեցինք դեպի COVID-ը եւ մտավախությունն էլ էր մեծ, քանի որ մեր հիվանդները գտնվում են ռիսկային գոտում, COVID-ի ծանր տանելության ռիսկային խմբում են գտնվում։ Այսինքն, եթե այնտեղ լինում է հոգի ախտահարում, հա, եւ COVID-ը կարող է նպաստել, որ ավելի դեպքը բարդանար։ Բայց ասեմ ձեզ, որ ունեցել ենք հիվանդներ հենց թոքերի ախտահարումով եւ շատ հաջող, բարեհաջող դուրս են եկել այդ վիճակից, հիվանդացել են եւ բավականին ծանր չեն տարել։ Հետո մենք հասկացանք, որ ոնց որ ուրիշ մարդիկ նույնն էլ մեր քաղցկեղով հիվանդները առանձնապես ինչ որ տարբերություն չենք տնում։ Եվ COVID-ն է նաև պատճառը, որ այսօր բոլոր բարեմաղթանքների մեջ առաջին տեղում առողջությունն է։ Մաղթում եմ բոլորին նոր տարում առողջություն, հեշտ հաղթահարեն փորձությունը։ Եվ սա առիթ է իհարկե, մեկ անգամ եւս ամենածանր գործով զբաղվող մարդկանց, բժիշկներին շնորհակալություն հայտնելու համար։ 2022 թվականին բոլորին առողջություն ենք մաղթում։ Շաքի Ավոյան, Ամերիկայի ձայնի համար, Երևան։ Շնորհակալություն։